Բարխուդարլուի կայարանն է վերջին գնացքը Ադրբեջանից Հայաստան այստեղով անցել է 1991 թվականի հունիսի 10-ին։ 30 տարի է ժանգոտած երկաթգծերը ճեղքելու, արանքից չորացած գլուխներն են հանել մոլախոտերն ու մացառները։ 91-ից հետո այստեղ թզի ու նռան այգի է, քիչ հեռու ոչխարների արոտավայր։ Նայնդե հողամասուն է, տեխնիկաները մեջին մեր սեփականն է, բեջանում ենք, աշխատում ենք։ Կայարանից աջ ու ձախ ադրբեջանական երկու անկլավներն են, աջ Սոֆուլու գյուղի ավերակներն են, ձախ Բարխուդարլուի։ Սոֆուլուի ադրբեջանական գերեզմանակարերը նույնիսկ հեռվից են երևում, անվնաս կանգնած են։ Տասնվեցերորդ դարում հիմնադրված Բարխուդարլու գյուղն է։ Միջև խորհրդային կարգերի փլուզումը գյուղը գտնվում էր խորհրդային Ադրբեջանի Ղազախի շրջանի կազմում, իսկ ահա 91 թվականից այսքան բնականաբար գյուղը Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի վարչական միավորներից է։ Գյուղի հիմնադրման ժամանակ աշխարհի երեսին ոչ Ադրբեջան կար, ոչ էլ ադրբեջանցի, իսկ 1991-ին այն ամբողջովին բնակեցված էր ադրբեջանցիներով։ Ինչպես մեր նկարահանումների արդյունքում պարզեցինք, այստեղ երբեք թուրքական, ադրբեջանական գերեզմանոցներ չեն եղել, այսինքն ադրբեջանցիները ապրելով այստեղ իրենց հողը չեն համարել նույնիսկ այդ ժամանակ և իրենց մեռելներին հուղարկավորելու են տարել իրենց դեպի ադրբեջանի կողմ ընկնող գյուղերում։ Գյուղից աջ ոտքով 10-15 րոպեի ճանապարհ է միջև հայկական այգեհովիտ, իսկ ձախ մոտ 10 րոպե ոտքով եթե գնաք, ազատամուտ կհասնեք։ Այգեհովիտում անգլավների վերադարձի մասին լսել են, անհանգիստ են, բայց գիտեն իրենց կարծիքը հարցնող չի լինելու, ինչպես եղավ Արցախում, Սյունիքում, Սոտքում։ Միջև էս պահը ստենց բան չկա, հետագայի համար, որ ասենք ստենց բանել լինի, ես ով եմ, որ ասեմ, համաձայն եմ, համաձայն չեմ, մեզանական ոչ մի բան։ Բայց կարա՞ կապրեք այդ պայմաններում։ Դե մենք տենց էլ ապրել ենք, այն ժամանակ ապրել են մեր մեծերը, մեր ապուպապերը, բանա։ Դա ինձ համար հաճելի չի, միանշանա, եթե դու իմ կարծիքն ես ուզում հարցնես, բայց եթե տենց բան լինի, ես ով եմ, որ մեկ էլ ինձանով ասենք մի հատ հարց լուծվի։ Ինքը գյուղի պարետն է, այգեհովիտը մեծ գյուղ է, ասում է գյուղապետը ամեն րոպե չի կարող այստեղ լինել, իրեն է ուղարկում, կես ժամը մեկ գալի, սահմանի եզրով մեքենայով անցնում, նայում, նորից է գնում։ Ադրբեջանները մեզանից գտնվում են մոտավոր 500 մետր դեպի հյուսարևելք, այն կողմ։ Ռաֆայելը Այգեհովիտից է, մանկուց ապրում է Ռուսաստանում։ 3 օր առաջ է եկել սեփական աչքերով տեսնելու, որ իրենց գյուղում ռուսներ, ադրբեջանցիներ չկան։ Օրը մի քանի անգամ սահմանագոտով գնում գալիս է։ Չեք անդադ գալիս ստուգում, ինչ որ բան։ Որ մարդկանց խոճապի չմատնեն։ Մենք անհանգստություն չունենք, լրագրողները ունեն, մեկ էլ երևի մարդիկ ու քաղաքական հայացներ ունեն։ Գյուղացում բացարձակապես խնդիր եւ անհանգստության պատճառ չկա, երկար տարիներ է պետք, որ մարդիկ համակերպվեն ու… Այս պահին համակերպության որևէ տարբերակ չեք տեսնում։ Եթե մենք ունենանք գարանտիա, որ մեր պետությունը, ինչպես մեր վարչապետը և կան մարդիկ իրոք մտածում են, որ մարդկանց նասամնձելի մի կյանք է տրվում, պետք է խաղաղ ապրել, շանետ ընկերություն արա փետը մի գցի, մենք ադրբեջանցիների վրա նման ձևով վստահություն չունենք։ Սիրելի հեռուստադիտողներ, հենց այստեղ ավարտվում է մեր սահմանը, սրանից այն կողմ մենք չենք կարող քայլել, ինչպես տեսնում եք ստոպ նշանը ցույց է տալիս, որ այս կողմ Չեզոք գոտի է, մոտ մի 200 մետր այն կողմ արդեն ադրբեջանցիներն են, ուստի սրանից այն կողմ գնալ արդեն չենք կարող։ Գայանե Բալայան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։